ուզում եմ այս նյուանսը ընդգծեմ, որովհետև եթե ասենք օրինակ մի հատ գիտության բանի հետ կապ չունեցող մի բան տեղի ունենա, մեկը դուրս գա հանրապետության հրապարակում գոռա ծախեցին, հետևից 300 գիտնական հայտարարություն կստորագրի, առանց ճշտելու ով ծախեց, ինչ ծախեց, երբ ծախեց եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ սա շատ տենց արդեն հաստատուն գիտական կուլտուրա է Հայաստանի, գիտամտավորական կուլտուրա է Հայաստանի, այս ոնց որ չի եղել։ Ես ձեզ երաշխավորում եմ, կառավարությունը այս թեմայով չասի, հələ մեկ-մեկ է գնում ենք, որ այդ բացումներ, միլիարդների ներդրումներ ենք անում, նենց զգում ես, որ տենց մի քիչ հա իբր էսխե եք եկե, որ դե եւ այլն եւ այլն։ Սա շատ վատ բան է, բայց ես առանձնապես բան չեմ, առանձնապես տենց նեղված չեմ, որովհետեւ սա ապագայի ներդրում է, եւ բայց ես այս նյուանսը կարեւոր եմ համարում, կարող է տենց այդքան էլ նրբանկատ չլինի այս մասին խոսալը կառավարության նիստում, բայց այս մասին պետք է խոսալ, պետք է խոսալ։ Եվ ես համոզված եմ, այս բարձր աշխատավարձեր ստացող բազմաթիվ մարդիկ այս ընթացքում բազմաթիվ քաղաքական հայտարարություններ են ստորագրել, այս մասին ոչ մի հայտարարություն չի եղել։ Ես գոնե չեմ տեսել, եթե բաց եմ թողել, ներողություն եմ խնդրում տիկին Ավանեսյան, խնդրում եմ լինքը ինձ կուղարկեք, մի հատ կարդամ, տեսնեմ ինչ հայտարարություն է, ինչ հայտարարություն է եւ ինչի մասին է։ Բայց ես սա ասում եմ իմիջիայլոց, որպեսզի պարզապես մեր հանրության եւ մեր բոլորի ուշադրությունը հրավիրում եմ այս փաստի վրա։